Ես գիշերին ադրբեջանական կողմը անկանոն կրակ է բացել բարեկամովան համայնքի վրա։ Համայնքապետի խոսքով կրակոստերը տևել են մոտ 2 ժամ։ Ժամը 11-ից մինչև ժամը 1-ը տևել է ընդմիջումներով։ Դեշեգան եկել տեղակատիպի ծանքերից։ Անկանոն կրակ հերթել ոչ մի վտանգավոր, ոչ մի բան չի եղել։ Ավելի վաղ ադրբեջանական զինուժը կրակել բացել նաև Չինարի գյուղի ուղությամբ։ Հուլիսի 20-ին առավոտյան 8:30-ից սկսած խոշոր տրամաչափի զինատեսակներից ադրբեջանական կողմից կրակել են հայկական դիրքերի, այնուհետև գրեթե ամբողջ օրը գյուղի ուղությամբ։ Գյուղապետի խոսքով գյուղին մեծ նյութական վնաս է հասցվել, արվել են մեծ քանակությամբ խոտի դեզեր և անաստապահական ֆերման, վնասվել է մանկապարտեզի տանիքը։ Շոկ եղանակի պատճառով հրդեհը տարածվել է, սակայն մինչև հրշեջների ժամանումը գյուղացիները տեղայնացրել են կրակը։ Խփել են հարագից ծածկոցի տակ, որտեղ եղել են խոտեր, մոտ 3000 հատ։ Կարողացանք անասուններին փրկենք, հանենք անասունները գոմից, բայց բերբախտաբար է ծածկոց ամբողջ ծածկը վառվեց։ Գյուղապետի խոսքով ադրբեջանական դիպուկահարը մոտ 2 ժամ փորձել է խոցել մի պատանու, որը կարողացել է խույս տալ կրակոցներից։ Շարպիկ երեխա եղել, հասցրել է դուրս գա։ Միջազգային կայուն խաչի ներկայացուցիչներն են եղել։ Իրանք երկու մեքենայով աշխատել էին, իրանք ներկայությամբ, իրանք էլ բավական են անհանգստացած էին։ Չինարին հասցվել է մոտ 12 միլիոն դրամի վնաս, երկու գյուղերում էլ կրակոցները դադարել են։ Աղվան Ասոյան, ժամը լրատվական։